Ական չեն։ Սրբազան հայր, ընդդիմադիրները ձեզ ուզում են առաջադրել վարչապետի թեկնածու, դուք ասում են, եթե ձեր համաձայնությունը լինի, պատրաստ են։ Ինչ կասեք։ Ես կալանավոր եմ, կալանավորը կարող է լինել վարչապետի թեկնածու։ Դեռ կալանավոր չէ։ Չլինենք։ Սրբազան, կարծում եք ձեզ կալանավորելով կավարտի գործողությունները Մայր Աթոռի դեմ։ Չէ, չի ավարտվի։ Ինչով է շարունակվելու։ Եկեղեցու հաղթանակով է ավարտվելու։ Վեհափառ հայրապետի նկատմամբ մեղադրանք առաջադրեն։ Սրանցից ամեն ինչ սպասելի է, ամեն ինչ, ամեն այլանդակություն սպասելի է։ Չենք թողնում մեքենայով գնալ, ես գնում եմ ոտքով։ Ոտքով էլ չենք թողնում։ Ոտքով էլ չես գնալու, Սրբազան։ Ո՞վ, իրենք են։ Ժողովուրդը չի թողնում, որպեսզի Մայր Աթոռը Հարգելի հետևորդներ, նշենք, որ քաղաքացիները թույլ չեն տալիս Միքայել Աջապահյանին լքել Մայր Աթոռի տարածքը։ Սատանեն Աստծո տնից է վախենում, Մի րոպե, ժողովուրդ, մի րոպե։ Մի հարեք, էլի, մի հարեք։ Սրբազան, մի րոպե։ Ժողովուրդը տենց Ժողովուրդ, լռություն մի րոպե։ Սրբազան հայր, մի վայրկյան։ Չեն թողնում, որպեսզի Սատանեն Տիրոջից է վախենում։ Աղաչում եմ, մի կոտրվեք։ Հարգելի հետևորդներ, ինչպես տեսնում եք, իրավիճակը լարված է։ Քաղաքացիները թույլ չեն տալիս Միքայել Աջապահյանին լքել Մայր Աթոռի տարածքը։ Մի գնա, մի գնա։ Նրանք վանկարկում են՝ մի գնա։ Եղեք, մի երեք։ Հիմա մենք չդառնանք, բա, մի երեք, չէ, չէ, պրոստը պահ, պրոստը պահ, մի երեք։ Արա, ախպեր, տես, մի Հա, ժողովուրդ ջան, իրա չէր տալ, ավելի պրոբլեմ։ Գնաց, տեսանք սաղով երկու, 10 սուկան։ Հարգելի հետևորդներ, նշենք, որ չնայած նրան, որ քաղաքացիները դեմ էին, որպեսզի Միքայել Աջապահյանը գնա քննչական կոմիտե, սակայն Հարգ է քլը, հարգ է։ Արի։ Մոռացել եք, արի երեք փակ եք գնա։ Քաղաքացիների միջև բախում սկսվեց, միմյանց հարվածում էին։ Մի սարքեք, արա։ Հայ եք, արա։ Թուրք էր, արա։ Այսինքն կպրծնի, արա, սարք, տենակ, արա, ինչ կա, արա։ Թռաստների բերում գցում են ժողովրդի մեջ, արա, ինչ արա։ Խոսալ եք սովոր է, արա։ Եկել եք եկեղեցին պահեք, եկեղեցին պահեք, արա։ Կռիվ են սարքում, արա։ Սուրբ տեղ եք, արա։ Հարգելի հետևորդներ, նշենք, որ այս պահին Միքայել Սրբազանը եւ Միքայել Աջապահյանը հոգևորականների եւ քաղաքացիների ուղեկցությամբ քայլում է դեպի Երևան քննչական կոմիտե։ Նշենք, որ քիչ առաջ բախում սկսվեց քաղաքացիների միջև, նրանց մի մասը դեմ էր, որպեսզի Սրբազանը դուրս գա Մայր Աթոռի տարածքից։ Այն ժամանակ երբ որ լանդշաֆտի կոնվենցիան արգելեք, սենց բան չէր լինի։ Չի փակվում։ Վաղուց փակված է։ Խոսա, հասկացա։ Վաղուց փակված է։ Դուք եք որոշում, ես Ես որոշում, Սրբազանն է մեկը։ Նշենք, որ պարբերաբար քաղաքացիների միջև լեզվակռիվ է սկսում։